ժողովուրդ ջան, հանգիստ մնացեք, մեր երկիրը ամբողջ աշխարհի ամենից խաղաղ վիճակն է, որտեղ որ այ հավաքվեք եկեք, ովքեր մեզ ձեռք չեն մեկնել ու շնորհավորել են այն երկրներին, որ մեզ ինչ օրը գցեցին, այնտեղ ավատ բաները լինելու այդ ժամանակը մոտենում արդ։ Այն երկրները, որոնք Ռուսաստանի հետ են ուզում կպնեն ու միանան, որը որ ճահիճա, այրանց համար վատ կլինի։ Ու ես ուզում ասեմ, հերիքա մեր հայ ժողովուրդը տուժվի։ Խաղաղությունը հիմա, չեք ուզում օգտվեք այս խաղաղությունից։ Եթե ուզում եք մեր Հայաստանը խաղաղ լինի, այս մահերը չլինի այս երիտասարդների։ Մի անիծեք։ Բարի ողջույն։ Այսօր ես ուզել եմ ափալ-թափալ գամ, ձեզ տեղեկություն տամ, տեղեկատվություն տամ ամբողջ աշխարհի ու հատկապես Հայաստանի համար, որ ժողովուրդ ջան, հանգիստ մնացեք, մեր երկիրը ամբողջ աշխարհի ամենից խաղաղ վիճակն է։ Եվ ուզում եմ ասեմ, ես չգիտեմ ընտեղ առանց հասկանալու բաներ են դուրս տալի, ախր ես հասկանում եմ այդ որ ասում եմ, որ դուք ընտեղ դրսում ունեք կարողություն, ունեք ամեն ինչ, այդպես հեշտ չի թողնեք գաք, դե եթե ձեր նյութականը ավելի ձեզ համար կարևոր է, մնացեք, ինչ անեմ։ Ամենից խաղաղը Հայաստանն է, որտեղ որ այ հավաքվեք եկեք։ Այս պատերազմը մեր հարևան երկրում, որ կատարվել է, դեռ կշարունակվի, բայց վերջնական տևողությունը սա այդ Մերկուրին, որ հետա պտտվում ամսի 20 և 26, նոր կսկսի նորմալ պտույտ, եթե այսքան ընթացքում դադարեց, որովհետև ղեկավարության ընտրություն է լինելու կառավարության, որոշումներ դեռ լինելու ահագին, երկրները, մի քանի խոշոր երկրներ էլի կխառնվեն, այդ ժամանակ կորոշվի, ղեկավարության կազմից էլ է շատ բան կախված, իրենց ու կդադարի ամսի 26-ից հետո։ Եթե այդ քանի ընթացքում դադարեց ու իրենց որոշումն արեցին, կդադարի, եթե չէ, դեռ կտևի ու մի քանի երկրներ էլ կլինի, մենակ այդ Իրանը չի, այնտեղ էլի խոշոր երկրներ կա, չմոռանաք, որ ես ասում եմ, այն երկրները, ովքեր մեր հանդեպ վատ են եղել, ովքեր մեզ ձեռք չեն մեկնել ու շնորհավորել են այն երկրներին, որ մեզ ինչ օրը գցեցին, այնտեղ ավատ բաները լինելու այդ ժամանակը մոտենում արդեն։ Մոտենում է, ես միգուցե համարեք պատասխանատու, բայց այդպես եմ տեսնում, ուզում եք ասեք, էլի սուտ ասել, ինչ ուզում եք ասեք, ինձ դա չի հետաքրքրում, ես ուղղակի ժամկետներից եմ միշտ խուսափել։ Ռուսաստան և Թուրքիա։ Դուք հիշեք 41 թվականի պատերազմները, ռուս-թուրքական պատերազմները, շատ պատերազմներ, Չինաստան հիշեք, Հնդկաստան հիշեք, եթե պատմություն նայեք, հիմա այնպեսի շրջան է, որ շատ հարցեր, ինչը որ անցյալում եղել է այդ պատերազմական, կամաց սկսվում են կրկնվել։ Միայն Հայաստանում է շատ հանգիստ լինելու։ Նախ մոլորակներով ասեմ, Պլուտոնը վերջապես այդ եղջյուրին բաց թողեց, հիմա ջրհոսումը, որը որ Ռուսաստանն է, ու 20 տարի է տևում այնտեղ Պլուտոնը, այն երկրները, որոնք Ռուսաստանի հետ են ուզում կպնեն ու միանան, որը որ ճահիճա, այրանց համար վատ կլինի։ Ու ես ուզում ասեմ, հերիքա մեր հայ ժողովուրդը տուժվի, հերիքա բնաջնջվի, խելքի եկեք, ուշքի եկեք, պատմություն կարդացեք։ Ու բոլորս հիմիկվա ընթացող ղեկավարով բոլորս պետք է միասին լինենք կառավարության հետ, որտեվ էլ եմ կրկնում, հիմա մենք շատ ճիշտ ուղու վրա ենք, որտեվ հիմա աստղերը թույլ են տալի, որ մենք ճիշտ գնանք, հիմա տեզերքը մեզ պահում է, միայն աշխատեք այդ կեղտոտ հիմար, դատարկ, ցինիկ, ես չգիտեմ ինչ բառ ասեմ, որտեվ օրորի մի հիմարություն եմ կարդում ու լսում, հատկապես այն լկտի ղզիկ տղաների, քաչալ
մուրուքավոր, բեղավոր, չգիտեմ ինչավոր, տեր դառած տղաների ցինիկ ծիծաղներն եմ լսում, ինչ ցինիկավարի բաներ են դուրս տալի։ Դու հասկացեք այդ տղաներ, այդքան էլ հասում եմ պաշտպանում եմ տղաներին։ Այդ ձեր ամեն վատը տեզերքա գնում, հետ է գալիս։ Աղետները վտանգավոր են մեր Հայաստանում։ Ուրիշ նորմալ բան չկա գցելու այդ TikTok-ների, ես միացնում եմ, որ իմ եթերից մի որոցե բատամ, եկել այդ հիմարն է գալիս։ Հիմար դուրս է տալի, հիմար խնդում է ցինիկ ավարի, ու ընդեղ էլ լսողներ կան ու տակն էլ լայքեր են խփում։ Անդաստիրակություն է դա։ Դա հայրենասիրություն չի, եթե դուք ուզում եք Հայաստանում ամեն ինչ լավ լինի, որտեղ լավ է գնում, միած թափվեք, էլի միած տուշկեքի կաչկերդ բացեք, տեսեք Հայաստանում ինչքան լավ բաներ կան, այս թոշակառուները հանգստացել են։ Միջև էլ իրանց ինչքան է եկել, բզում են, էլի վատ բաներ էին ասում, էլի նրանք առածքան 10,000 դրամ, 10,000 զզվացրեցիք, էլի դուք 10,000 դրամով, առանց հասկանալու։ Հիմա տեսեք ինչքան բաներ կան նեժաներ, անվճար։ Խաղաղություն է հիմա, չեք ուզում օգտվեք այս խաղաղությունից։ Անվճար ամեն ինչը գնում է թոշակառուներ մեջ։ Էլի անպայման մի բան եք գտնում, ընտրությունների հետ եք կապում։ Ես չեմ կարա սրանք չասեմ, քանի հիմա շատ մոլորակներ, հատկապես լուսնային հանգույցը ձկան մեջ է, որը տալիս է գաղտնիքների բացահայտում, հին հարցերի վերանայում, ավանտյուրա, մանիպուլյացիաներ, ֆինանսական եւ օրենքի կնիկների խաբեություն, որը որ եղել է, հիմա շարունակվում է, ով որ անում է, դե ձուկը լռություն է, ձուկը արվեստ է, ձուկը նաեւ իմաստություն է, ով որ չի լռում բերանը ցինիկավարի բացումը, այրանց պատճառով անկարող է իր բակում կարկուտ կա, հենց իր բակում, որտեղ մի քանի հոգի կարան տուժվեն այդ հիմարի պատճառով, մի հիմար փչացնում ամբողջ այդ բակը, մի որդը, որ ուտում է ծառի տակը քոքը, որ կուտի արմատը, ամբողջ ծառը փչանում է, այդ որդեն է, ոնց անենք, որ այդ որդերը վերանան, հա, ոնց անենք, էլի մերոնք են, թող գլուխներն աշխատացնեն, ու միատ ուշադիր նայեն ամբողջ աշխարհը ինչա կատարվում, ամբողջ տեղերը պատերազմներ, ջրհեղեղներ, աղետներ կան, ամբողջ աշխարհում, միայն Հայաստանը ամենից հանգիստ ու խաղաղ լինելու, դրա համար ասում եմ վերադարձեք, շենացրեք մեր երկիրը, մենք մշակույթ, մենք մշակ ժողովուրդ ենք, մեր հողը, ծիլ ու ծաղիկ տնկեք, կանայք իմաստուն լինեն, երեխաներ ունենան, այնտեղ սահմանների մոտ Գորիս, Սիսան, Ղափան մի վախեցեք, ոչ մի վատ բան չկա, ռումբերը մեր գլխին չեն գնել, ում պետք է նրա գլխին կընկնի, հանգիստ եղեք, այդ սադրանքներին մի գնացեք։ Ինչ ասեմ ես գրել եմ չմոռանամ, այնքան շատ է ինֆորմացիան, այնքան մոլորակներ են, նայեք Սատուրնը խոյում արդեն, Սատուրնի հիշողությունների սառը մոլորակ է համարվում եւ նորություններ չի սիրում, բայց քանի որ խոյում են ստրկական վիճակը ինքը վերջացել է արդեն, որտեղ ինչ ուզեցել են խփել են Մեզ էլ հենց ինձ էլ իմ բնակարանարցով շատ են խաբել դատաիրավական համակարգնել, քննիչնել, փաստաբաննել, բոլորը խաբել են, ծածկադմփոցի էին արել, բոլորը մենակ ինձ չէ, շատ են, իրանք պատիժներ ունեն հիմա, դա առողջականն է, այս երիտասարդների մահերը ոչ մեկը չի հարց տալի, ամեն օր ինտերնետում նայում ես ընդ բացեսանում մահեր, ու մարդիկ գրում են, լավ, ես ինչի է սենց կատարվում, ես ինչի է սենց լինում, դա մեր անեծքների պատճառով է, 20 թվականից էլ ավելի հետ, բայց հետ չգնամ, 20 թվականից մինչև օրս անիծում է մեր հայ կինը, մեր հայ կնանիքա անիծում են, տղամարդիկ է ղզիկ, հայոյում անիծում, առանց հասկանալու, փակեք ձեր բերանները, չի կարելի, որտեղ ձուկը լռություն է սիրում ու մտածել է սիրում, արվեստով զբաղվեք, արվեստի սպորտի մեջ մեր Հայաստանը լավ է լինելու, այդտեղ զբաղվեք, դրանով գնացեք առաջ, գիտելիքներ ձեռք բերեք, եթե իմաստուն են, եթե մարդը իմաստուն է, ինքը մենակ շատ լավ կարա ապրի,
Տեսեք ինչ եմ ասում։ Եթե մարդը իմաստուն է, մենակ շատ լավ կարա ապրի։ Բոլորը քեզ մոտ կվազեն, եւ երեխաներ, եւ մեծեր։ Դու մենակ չես մնա։ Դրա համար հարկավոր է խոնարհ լինել, խոհեմ լինել, բերանը փագել, լավ մտածել ինչ ես խոսում, ինչ ես լսում ու տարածում։ Մի հատ մտածի ինչ ես տարածում։ Լրագրողների վերջն է մոտենում արդեն այն անգրագետ լրագրողների միջը 25-26 տարեկան, 26-ը շատ ասեցի։ Անգրագետ բաներ առանց հասկանալու դուրս են տալու, հետո իրանք կփոշմանեն։ Աշխատանքից դուրս կգան։ Ես չգիտեմ ով կհանի։ Աշխատանքից դուրս կգան, աշխատանք չեն ունենա, այդ ապրիլի վերջերից կսկսվի։ Նիպտունը էլի խոյում է գտնվում, սա ինչ է նշանակում, ինքը գաղտնիքներ պահող է, ինքը քողարկում է, քողարկում ամեն ինչ քողարկում է, ինչքան սրիկայություններ եղել է, թալան, մալան, ինչ որ եղել է, քողարկել է Նիպտուն, հիմա արդեն ինքը դուրս է գալի, էլի խոյում է, նորից էլի ցույց է տալի, քեզ խաբել են, նսեմացրել են, կեղտոտ բաներ են արել քո հետևից, սրիկայություն են արել, բացառաբերանդ։ Եսը ցույց տու, իրավունքը ցույց տու, գնա քո իրավունքը պաշտպանի։ Եթե ամուսին կլինի, ընկեր կլինի, գործընկեր կլինի, բարեկամ կլինի, ազգական ով ուզում է տեսնում ես, որ արդեն քեզ ծանրացրել է։ Իրոք ինքը, եթե վստահ ես իրոք, որ ինքը իրոք խաբել է, խարդախա սրիկա բաներ արի, չհավատաս իրա ոչ մի երդմանը սուտ է։ Եթե ամուսինը տղատ կամ չգիտեմ ով կգա կասի, էլի ես չեմ խաղա, էլ կազինո չեմ գնա, երթում ատվեց չգիտեմ որերորդ անգամ, այ հիմա էլ որ քեզ ասի, էլի քեզ խաբելու է։ Հեռացի, բոլորը գիտեն, որ ես դեմ եմ բաժանման։ Բոլորը գիտեն։ Հատկապես որ կա երեխաներ են անել անչափ, որտեղ ինքը խաբելու է։ Ինքը չի թողնի իրա եւ ծխելը, եւ խմելը, եւ խաղամոլությունը, եւ անառակությունը։ Եվ իրան կա պատիժներ, պատիժը լավ հասկացեք, դա բանտը չի, դա հիվանդություններն է սարսափելի, ինսուլտ, ինֆարկտ, քաղցկեղ։ Եթե ուզում եք մեր Հայաստանը խաղաղ լինի, այս մահերը չլինի, այս երիտասարդների, մի անիծեք, ու մի ասեք կաշտուց կստանես, ասված չի պատժում, ինքը իրանով ստանում է, որովհետև ժամանակին ինքը, իր ընտանիքը, ես չգիտեմ ով, կեղտոտ բաներ այնքան է մտածել ու ուղարկել տեզեր, հիմա հերթով, այ նրա պատճառով, գտարը մեղավոր է, որ բտարին վատ բան է լինում։ Ուզում եք ստարն ասեմ, ատառ ասեմ, այո, այդ հասարակ թվաբանությունը ու շախմատի օրենքը սկսում է աշխատել ու կտեսնեք դուք հերթով։ Այնպես որ Հայաստանում պատերազմ չկա, բայց այս իրար արածքները ինչ որ արել են ժամանակին մարդիկ, հիմա դրանց պատասխաններն են գալիս, իսկ դա ահավոր է։ Միջև ամսի 10-ը համարյա մարտին ու 7-8-ը արդեն էլ օրել չմնաց, անցավ Վեներան ծկան մեջ, դա նշանակում է զույգերի հարաբերություն, ինքը գեղեցիկ շրջան է, որ ինչքան կարող են զույգերն իրար սիրել, հղիություններ շատ է տալիս այդ ընթացքում, դա փետրվարի կեսերից է սկսվել ու տալիս է բացահայտում եւ հեռացում, ու մարդը պետք է հստակ որոշի, ապրեմ այս մարդու հետ, թե չապրեմ։ Ուզեմ այս աղջկան, ուզեմ այս տղային, թե չուզեմ որպես կնություն։ Մերկուրին էլ ամսի 26-ից կփոխվի արդեն նորմալ ընթաց կգնա, այս պատերազմական վիճակը իրան հետ կապված արդեն կհստակեցվի, կվերջանա, թե կշարունակվի, ու ժամկետը արդեն կպարզվի։ Բայց Ռուսաստանին էլ ասում եմ, այդքան լավ չի։ Մենք պետք է մենակ առանձին ապրենք մերք ու լինենք դիվանագետ, բոլոր երկրների հետ էլ շփում է հարկավոր բոլորի, որտեղ դա դիվանագետություն է, բայց աշխատենք ինքնուրույն ոտքի կանգնենք միասին, ոչ մեկի վրա հույս չդնենք, ոչ ոք իր լավը չի բերի, քեզ չի տա, հին ժողովրդական խոսքը։ Ինքը սիրի քեզ, սիրի քո մարմինը, քեզ ցավ մի պատճառի, սիրի քո ընտանիքի անդամներին, ու կտեսնես այդ արևը լույսը ինչքան քո կտորը կջերմացնի, ու որ անձրև եկավ, թեթևակի կկատկթի, բայց կարկուտը չի քո կտորը պոկի։ Խաղաղ ապրեք, միասնական ապրեք, հերիքասերաններան փնովեք, հերիքա ձեզ տնեք թագավորի տեղ,
Ես TikTok-ում մի մեջում ասել եմ, բայց գրել եմ, ուզում եմ սա անպայման ասեմ, անպայման։ Մեր ժողովրդի 99%-ը խրատատու է, բոլորն իրար խրատ են տալիս, կորոնագետ են 20 թվականից, գեներալ են, էկոնոմիստ են, քաղաքագետ են, վերլուծաբան են, դիվանագետ են, բժիշկ են, 80%-ը հեքիմ է ու էքստրասենս, 50%-ը հավատացել է են կեսնել մոլագար, այդ սուտ խաչեր կախողները, 90%-ը թմրամոլ, խաղամոլ, հարբեցող, հոմոսեքսուալից սեքսի մանյակ, դուրս եկավ ամբողջ ազգը տենց է, այն մի տոկոսն է, 2%-ն է կարգին, որ քրիստոնյա են համարվում։ Այսքան, այս տոկոսները հիշեք, ով ինչ խոսակացի, պախարակող, այն տոկոսի մեջ չկա, թող փնտրենք այդ որ մի տոկոսի մեջն է, այնց այդ տոկոսային մարդկանց մոտ լավ չի լինի։ Տղամարդիկ, գնացեք ձեր ընտանիքով զբաղվեք, ձեր թորնիկներին հեքիաթ պատմեք, ձեր ղզիկությունը թարգեք, որտեղ ես ընդ մի քանի հոգի կարդացի մեջում, որ այդքան էլ ասել եմ, ով իմ սահմանը մտավ, սկսեց իրան դրել գրագետի տեղ բաներ խոսալ, շատ կոշտ պատասխան կստանա։ Ես դրանից չեմ ամաչում։ Երբեք չեմ ամաչում, պետք է շիճակատի միշտ խփես, որ ինքը էշա։ Վերջացավ են կուլտուրական շրջանը, վերջացավ, չի անցնում դա։ Նեպտունը եւ Սատուրնը ինձ ասում են, ասա խփի ճակատին, ես էլ ասում եմ։ Բայց պետք է ճիշտ լինի մարդը, որ ասի, դա չի նշանակում բոլորը պետք է ասի, որտեղ մի քանիսները կան, որ եթերով ինչքան վատ բան կան ասում են երկրի ղեկավարի, ինձ, մյուսին, դուք իրավունք չունեք, ձեր լեզուն էլ է փակվելու, պապանձվելու։ Այսօր այսքան վերջացրեցի, ագրեսիա չի, արտահայտում էր, պորտկում էր, ինչ որ մտածում եմ, ասում եմ դա, այո, որտեղ արդեն մենք մարտ ամիսը 21-ին խոյ կմտնենք, որ իմ ծննդյան օրն է, ոչ մի անգամ Բարսեղյան չեմ ասել, բայց եմ ասում եմ, ու գիշերը հավասարա զորա, Վահագնի ծնունդն է, Արամազի որդու, դիցերի, հիմա մեկ հեռախոսի զանգ մենք ունենք, տեսնենք ես կնոջ ինչ է, ծնողը, մայրը, տեսնենք իր երեխաների համար ինչ հարցա տալիս։ Ալո։ Բարև ձեզ, Տիկին Լուսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ արձագանքեցիք իմ զանգին, եւ շնորհակալություն Բաց TV-ին այս հաղորդաշարը կազմակերպելու համար։ Ես հարցս վերաբերում եմ։ Մենք էլ ենք շնորհակալ վստահության համար, Կարինե ջան։ Ասա հարցդ ինչու՞մն է, խնդրեմ։ Ու տվյալ անձնավորության տարեթիվ, ամսաթիվ։ Երկուշաբթի է ծնվել։ Այդ տղատա թե աղջիկդ։ Տղասա։ Հիմա տարիքը ինչքան է լինում? 23 տարեկան է։ Կարինե, ինքը հիմա ինչ որ ասում եմ վերաբերվում ամբողջ իր կյանքին։ Եվ սա խորհուրդ է ու խրատ ու ելք։ Միայն այսօրվա համար ես չեմ խոսում, որտեղ ամեն անգամ չեք կարող ինձ զանգ տալ։ Ու ինչ էլ որ ասում են, դա պետք է արվի այդպես, եթե չի արվում, ինքն է մեղավոր, ես մեղավոր չեմ լինել, ու դա չի նշանակում, որ իմ ասածը չեղավ։ Պետք է անի որ լինի։ Նախ առաջին ինքը անդադ խնդիրներ կունենա պարտներների հետ, գործընկերներ, զուգընկերներ, որովհետև իր կարծիքով ինքը հավասարակշռված է, բայց ներքինից հենց իր մոտ այդ հավասարակշռվածությունը, բալանսը խախտվեց, իր մոտ ագրեսիա է առաջանալու։ Ու գնալով կշանակվի խորանա դրա համար հիմիկվանից 21 տարեկանից է սկսվել։ Չնայած դեռ շուտ է, որ ինքը իր վրա աշխատի կարգավորվելու համար, որտեղ դեռ հələ ջրի նման է, դեռ հոսում է, դեռ երիտասարդ է, բայց պետք է աշխատի, որովհետև 26 թվականից սկսված ու շարունակվում է, աշխարհը փոխվում է։ Մարդու մտածելակերպը փոխվում է, այլ առաջվա նման ոչ մտածելու ենք, ոչ էլ ապրելու ենք։ Արագ մտածելակերպ է սկսում։
Ամեն վատ ինֆորմացիա, հիմա մարդկային գործոնը չկա, հիմա ինչ մենք տվել ենք տարիներ, այդ տարբեր մարդկանց տարիքից է կախված։ Մեկին 18 տարեկան է, մեկին 21-ից, մեկին 30, այդ տարիներ է դա։ Այն տարիներին արդեն անհատական գարոսկոպը նայելով արդեն կոնկրետ ասում է ինչքան ժամանակից մարդը պետքա ինչ որ արել է վատ գործողություններ, վատ մտքեր ուղարկել է տեզերք, 26 թվականը հերթով հետ է գալի։ Դրա համար տարին համարվում է պատասխանների տարի, հատուցման տարի, ապաշխարության տարի։ Հիմա էլ որ խավարումներ եղավ, իսկ խավարում նշանակում է սինտեզ, մաքրում, հինը ջնջում, նորը սկսում։ Գոնե միջև ապրիլի կես, ինչքան վատ սովորություններ մարդիկ ունեն, ով ուզում է լինի, միջև անգամ դու, որ ասենք անընդհատ տղայդ կպել ես, բայց չես թողնում, ինչը գտնում ես, որ խանգարող է, ինչի համար, որ ինքը քո վրան կարա խոսի, այդ սովորությունները պետք է մարդիկ բաց թողնեն։ Այս կարևոր բան է, որ ես քեզ ասացի, այնքան կարևոր է, որ դա իր հետագայի համար է։ Դու հարկավոր չի լի մտածել ասել, դու անընդհատ հիմա անհամբեր սպասես, որ ասեմ, կընդունվի թե չէ, փող կունենա թե չէ, աշխատանք կլինի թե չէ, ասենք թե եղավ, բա հետո ինչ կլինի, լավ կլինի թե ոչ, կամ այս աղջկայի ամուսնանա լավ կլինի թե ոչ, այս ինչը որ հիմա ասեց, եթե դա մարդ պահի, ամեն ինչն է լավ կլինի իր համար, որտեղ մտածելակերպն է մարդու գալիս։ Հիմա էլ, եթե հիմա տես 18 տարեկաններն է, 18-19, ինչ վատ բաներ, եթե մարդը հիմա արեց, 18 տարի կանցնի, պատասխանները կսկսի ոչ լավ ստանալ։ 20 թվականը չմոռանանք, 18 տարեկանների։ Ու չեմ ուզենա, որ դուք մտածեք, ասեք, այն անբեղ երեխեք ինչ էին արել, կարող է երեխեն չի արել, իր մաման պապան արել, տատին արել, մենք չգիտենք, ոչ մի բան չգիտենք, դրա համար էլ հիմա ես ասում եմ, ինչքան կարող եք լավ մտքեր ուղարկեք տեզեր, գնդակը գցել ես վերև, սպասում ես ընկնի ձեռքդ, լավ տվեցի, լավ կգա։ Եթե ես ջան եմ ասում, ինքը մի ուրիշ ձև է ընկալում ու չարանում է էլի հանդեպ, ինչն է պատճառը։ Այդ նրանից ասում է ես հասունացել եմ։ Մի բան ասեմ, բարձրաձայն ասում եմ սա բոլորը։ Ես իմ տղային հրայրից, տեսելի։ Ամեն անգամ դու գալուց ես միշտ քրկախանվել եմ, հապիրել եմ, գործի գնալուց էլ նույնը, ու ինքը ինձ ասում է, մամ, ես ղզիկ չեմ, ես ասում եմ տղա ջան, մաման, որ իր երեխուն գրկում պատշում է, ինչ ղզիկության հաց, ասում է չէ, ես ղզիկ չեմ, փոքր ժամանակ ինչքան արել ես հերիքա, ես այտենց էլ չհասկացա, մաման երեխու գրկելու ղզիկությունը որ է, չգիտեմ, միգուցե քո տղան էլ է այտենց մտածում, հիմա ես նայեմ տեսնեմ, ինչից է, հեսա քեզ, հիմա քեզ կասեմ, մի րոպե, քո տղան պետքա շատ ինֆորմացված լինի, ինքը պետքա շատ կարդա, շատ զարգանա, բան իմաց լինի, հիմա ապրիլի վերջերից, այնտեղ մոլորակներ կփոխվի, որտեղ իր լուսնային հանգույցը երկվորակում է, դա տալիս է ինֆորմացիա, ու այդ ժամանակվանից է նորագույն տեխնոլոգիայի աշխարհով մեկ, հատկապես Հայաստանում սկսվելու, այդ կոմպյուտերային ծրագրերն է, մի բան էլ ասեմ, իմացեք բոլորդ, որ շուտով կգա ժամանակ, որ մի մարդ կաշխատացնի մի գործարան, դուք պատկերացրեք, մի մարդ մի գործարան, որտեղ ամենը ռոբոտային սիստեմա, ու ես բանականությունն էլ կա, որ ես չեմ ընդունում, որտեղ մարդիկ իրար հետ շփումը դադարել է, որը լավ չի, Էջ լավ չի, բայց ինչ անեք, տենց է, ամբողջ աշխարհն է տենց լինելու։ Քո տղան պետք է ծրագրավորում ինքը 2 անգամ սովորեց աշխատելու համար, հենց որ պետք է գնա մտնի արդեն աշխատի, չեն կանչում։ 2 անգամ 2 Դեր ժամանակը չի։ Դեր ժամանակը չի, ես հիմա նայեցի իր հիմնական աշխատանքային շրջանը, մի րոպե, 28 տարեկանն է։ Այս ինչ է նշանակում, 28 տարեկանում արդեն քո տղան պետք է ընտրած լինի հստակ մասնագիտություն, ինչը որ ինքը սիրում է, ուզում է, և աշխատել։
Եթե միջև այդ չի լինում, մի դրանից վատեղի, որտև հիմա ասեցի ամեն ինչ տեզերքից է գալի, ումը ինչ պատկանում է, դա իրեն լինելու է, ումը իրենը չի իրանից հեռացվում է, միջև անգամ մարդիկ, մարդկային հարաբերություններն են, զուգընկերներ, գործընկերներ իրարից հեռանում են, ով խանգարում է, զգում է, որ իր տեղը չի, պետք է բաց թողնի, որտև տարին ինքը այդպես տարի է, այդ Սատուրնից և Նեպտունից է խոյումը, տարվա սկզբին ես ասել եմ, չգիտեմ լսել եք թե չէ, եսի իրավունքի ինքնուրույնության տարի է համարվում և ստրկական վիճակը վերջանում է արդեն, ոչ մեկի դուտուկի տակ ոչ ոք չպետք է բարի, դա նաև ազգերին է վերաբերվում, միան մարդ, ժողովուրդ, մենք էլ չպետք է ոչ մի օտար երկրի դուտուկի տակ բարենք, մեզ դա շատ է վերաբերվում, ես հիմա քո հետ խոսելուց ուզում եմ մեջ բերեմ, Հայաստանին ոչ մի վատ բան չկա, աշխարհում ամենից խաղաղ, հանգիստ վիճակը դա Հայաստանն է։ Էդ իմացեք։ Բոլորը հաղորդումները նայում եմ։ Քո տղայի մոտ այնքան լավ բաներ է սպասվում, այնքան լավ բաներ է սպասվում, ամառվանից կսկսվի, երբ որ Յուպիտերը կմտնի առյուծ, հիմա բոլորն էլ այդ գառասկոպի նշանները գիտեն, դա հուլիսի 1-ն է։ Արդեն Յուպիտերը կմտնի առյուծ ու քո տղայի մոտ կսկսվի ինքը, տես ինչի համար իրան չեն կանչում աշխատանքի, որովհետև ինքը պետքա շատ բարձր գրագետ, գիտակից մարդկանց հետ շփվի։ Ամեն մանր մունր անգրագի հետ մի քիչ սիրուն բան չեմ ասում, բայց տենց է, բայց անգրագիտությունն էլ շատ է։ Ինքը դաստիարակված տղա է։ Ու պետքա տենց մարդկանց հետ թող լինի 2 հոգի, բայց ճիշտ մարդիկ։ Ու խոսելուց առաջ է մտածի ինչա խոսում։ Սատուրնը երկվորակում է, ինքը խոսում փորձում նոր է մտածում, չի կարելի։ Հիմա տես քո տղան ինչքան շնորհալի բաներ ունի, ճիշտ է, որ ծրագրավորում սովորել է լավ արել, բայց իր մոտ այնքան բաներ կա անելու, ինքը տեսնովի սովորովի է, իր աչքը պետք է տեսնի ու ինքը սովորի, դանդաղ, համբերատար անի։ Հիմա ես ասեմ, եթե մարդիկ իրենց կառասկոպը գիտեն, հիմա ամենտեղ գրվում է, Մարս մոլորակը քո տղայի գտնում է կույս համաստեղությունում, սա նշանակում է ֆիլտրացիա, ինքն իրեն մաքրի իր ամեն սխալ գործողություններից, սխալ խոսքերից և շատ պետք է լինի մաքրասեր, կենցաղա մաքուր, ու դա կպահանջի ինքը իր ընտանիքում։ Խոհարար, ձերքի աշխատանքներ, հա, ստեղծագործական ինչ ուզում եք, ուզում է գնա պարկետ խփի, ուզում է կաֆել խփի, իրան մոտ շատ լավ կստացվի, շինարարական է ասենքն, իմիջալուս լավ կլներ, որ ինքը տեղագործական սովորեր, կան գնար այդ կամպյուտերը, ոչինչ, հիմա դա է, տեղագործություն էլ վատ չէ լինի իր մոտ, հատկապես խոտերի, թող հիմա էլ ինքը կարանա սովորի ուսումնասիրի խոտա այդ հեկիմական բժշկությունները, այս տարի դա կա իմիջալուց, բայց չի անի, ուղղակի ասում են, որ իր մոտ կա ու կյանքում դեռել այնքան կա, այնքան բաների կհանդիպի ինքը, վատ չի իր գառասկոպը, մանկական ծրագրեր է, ինչը որ ինքը սովորեց լավ արմատացավ, ինչը որ ինքը կարա պահի աշակերտներ, իր մոտ դա շատ լավ կստացվի, եթե լինի սպորտսմեն, կարա շատ լավ մարզիչ լինի, երկի դասատու, երկիչ լինի, վաղը միսօր կարա էլի երկի դասատու լինի, այսինքն ինքը կարա լավ սովորեցնի երեխեքին, որտև իր մոտ դա շատ լավ ստացվում, երեխեքն էլ իրան կսիրեն, ինչ վերաբերվում է աշխատանքին, մասնագիտության, ինքը իրանը գտնելու է, միանան կստացի, թող իր հունով ամեն ինչ գնա, միան պետք է անեն, ինչ ինքը սիրում է, քո ուզելով թող չանի, և միան անձնական է մի քիչ իր մոտ լավ չի, որովհետև ինքը չի կարողանա ճիշտ ընտրություն անի, այդ է։ Արյուծ է, այդ աղջիկը կիշխի իրան։ Բայց իրանա թեև իրանը չի, տիկին լճա։ Հիմա նայեմ ասեմ։ Արդեն ուզում ես ամուսնացնես։ Չէ դեռ։ Օ, չի, ես ինքնուրույն աղջիկ է, իմիջալոց, շատ ակտիվ,
նպատակասլաց, լավ պինդ աղջիկա, ամենքին չի հավանում, խանդոտ է, տղուտ կյանքը կուտի, խանդի հողի վրա, փողա շատ սիրում, լավ անում թող սիրի, բայց պետք է աշխատի էլ, լիդեր է այս աղջիկը, լիդեր, ես տեղ մի բան տեսա չգիտե ինչքանով է ճիշտ, Իրանի ոնց որ թե էմիգրացիա ցույց տա, երկիրը փոխել։ Իրա ընտանիքից է, հայրական օջախից է գալիս։ Որտեղ ապրում ես աղջիկը։ Երևանում սովորում եմ։ Լավ, սպասի, պարզ միանգամից ես քեզ ասեմ։ Նախ քո տղայի մոտ ցույց տվեց, որ իր անձնականը մի քիչ խնդիրներով է, Կամուսնության մեջ, ընտրության մեջ չպետքա շտապի, որտեղ սխալ ընտրություն կանի։ Այս աղջիկը, որ ասում եմ դեռ պետք չի, դա չի նշանակում, որ ինքը լավը չի, ուղղակի չարժի դեռ, չարժի, քո տղային այդքան էլ տենց աղջիկ հարկավոր չի, որտեղ ես մի քիչ չոր աղջիկ է էլի, լիդեր, շատ լիդեր է, խոնար չի, հետո խանդոտ է, քո տղան մի քիչ դանդաղաշարժ է, սա ակտիվ է, այդ լավ է, տենց լրացնում են իրար, բայց ինքը դեռ այդքան հասունացած աղջիկ չի, որ տղա այդ ինչ-որ արարքներ ինքը իմաստուն կերպ ընդունի, որտեղ այն կինը, որ իմաստուն է, այդ ընտանիքը շատ ամուր է լինում, բայց այդտեղ կարգադրել կա, ինքը չի լուզենա, որ միասին ապրեք, ինքը միանգամից կուզենա առանձին, թող հանդիպի միջև երևի մարտի այս երկու շաբաթ 15-ը համարյա կարել ասել մեծամասնության զույգերի մոտ կապ չունի քանի տարի են միասին ապրում իրար հետ ապրելու չապրելու իրար ավելի լավ ճանաչելու բացահայտման եւ կողմնորոշման շրջանն է որտեվ հիմա այն շրջան է գնում միջև երևի ապրիլի վերջը տակը տևի շատ գաղտնիքների բացահայտում է գնում շատ հարցերի պարզաբանում է գնալու ու դրանից հետո մարդը ինքը որոշելու է ինչ քայլի դիմի առանց կողքինին լսելու ես հիմա քո տղային ամեն առաջինը խորհուրդ կտա զբաղվի իր մասնագիտությամբ իր աշխատանքով ինքը փող աշխատի հետո նոր ամուսնության իսկ ամուսնությունը ավելավա 26-ից հետո 28-ից հետո բայց հիմա իրան շատ շուտ է ամուսնություն ուզում ես շուտ ամուսնացնես չեմ ուզում ես խորհուրդ չեմ այս աղջիկն էլ է փոքր հələ Տիկին Լուսիա մի հարց կարող եմ տալ ասա Ուրեմն տղայիս տնունքի խաչը երկու անգամ կորել է։ Մի անգամ կորել է, մի տարի հետո գտել ենք, նորից կորել է, մի ամիս հետո նորից է կորել։ Խոսքով հա կորում է, կորել է։ Ուրեմն այդ արդեն նշան է։ Այդ խաչն իրեն հարկավոր չի։ Վերջ։ Վաղուց է կորել, նոր չի կորել։ Ուղղակի ես ինչքան եկեղեցիներում հարցրել եմ, ինձ բավարար պատասխան չեն տվել։ Հա ես գիտեմ քահանան ինչ պետք է ասի։ Գիտեմ քահանան ինչ պետք է ասի, գիտեմ մոլագաններն ինչ պետք է ասեն, գիտեմ սովորական տատիկներին ինչ պետք է ասեն, որ ամբողջ նեղությունը, ցավը, դժվարությունը խաչը վերցեց իր վրա։ Ես դա չեմ կարող ընդունել։ Ամենահեշտ պատասխանն է։ Հիմա շատերի իմ տղայի խաչն էլ էր կորում, մեծ տղայից իր կնունքի խաչները։ Հա կորում էր, ես առնում եմ, ուղարկում եմ, էլի նորից կորում էր, մի խոսքով։ Սա ինչ նշան է։ Ամեն մարդ այս աշխարհ գալուց խաչը իր վրա է գալիս։ Մենք մեր ձեռքերը բարձում ենք, մեր խաչն արդեն, մենք մեր վրա կրկնակի խաչ ենք դնում։ Եթե խաչը կորել է, ուրեմն հարկավոր չի իր մոտ խաչ կրել։ Այդ խաչը չի պահում, ինքը իր մարմինն է իրան պահում, իր ձեռքերն, իր գլուխը, իր սերը, իր հավատքն է իրեն պահում։ Կարինե ջան, կարճ կոնկրետ պատասխան։ Եթե խաչը կորել է կամ ընդհանրապես շատերը կորում է, կոտրվում է, ուրեմն հարկավոր չի խաչ կրել։ Հարկավոր չի։ Եթե ցեփ հազում թո մենակ իր ցեփը ընդհանրապես ոսկի կրելը լավ է։
մատանի կդնի, թե ձերքի այդ որ տնում են տղաներն էլ հագնում են ձերքի լինի։ Բայց եթե եմ կրկնում, խաչը կորել է, ոչ մի վատ բան մի մտածի, որ վայ աչքից էր, վայ նավսից էր, տենց վատ բաներ մի մտածիք, նոր ասեցի, ժամանակին շատ-շատերը այնքան վատ բան, հիմա էլ վատ բաներ համմտածում են, ուղարկում են, տեզերք չհասկանալը, որ վերև է գնում ամեն ինչ, ու հիմա հետ է գալիս։ Թող քո տղան լույսը բացվում է, Աստծուց շնորհակալ լինի, որ արևը տեսել է։ Քնում է, թող շնորհակալ լինի, որ անկողին ունի ու կտուր կա իր գլխին, իր մաման իրան պաչկանում։ Վաղը միսօր ինքը կասի, մամ ջան, մերս մոտս ելներ մելակից գրկեր։ Այդ տղա ջան, պետք է գնահատեն մամաներին, որտեղ մամաները միշտ ներում են իրանց երեխեքին, տղաները գլուխներն առնում գտնում են։ Չնայած գրում է կարդացել ես, չէ, տղան ամուսնացավ, էլ քոնը չի, արդեն իրա կնոջն է, չխառնվես հանկարծ, իրա ու կնոջ միջև չընկնես հանկարծ։ Չէ, տիկին Լուսիա։ Եթե քեզանից խորհուրդ կհարցնեն, ասա, բայց դու մի մեջ ընկի, որովհետև նոր ասեցի, այս տարվանից սկսվում է եսի իրավունքների պաշտպանություն։ Մի հատ էլ եմ կրկնում, խաչը որ կորել է, ոչ մի վատ բան չմտածես։ Ասա այդ խաչն իրան պետք չէր, որտեղ իրա խաչը իրա վրա է։ Բոլորիս խաչը մեր ուսերին է։ Քիթը բերան երկու խաչը, քիթը ներողություն երկու աչքը, քիթը խաչը։ Քիթը բերանը խաչը, կրծքերը, պորտիկը խաչը, ձեռքերդ պարզում ես խաչը։ Մեր վրա խաչերը շատ են, մենք կրկնակի խաչ ենք կախում, բավոր ականջողներին են ականջող են անում խաչ, վրան են մի 3-4 հատ խաչ կախում, այդ խաչը պետք է պահպանի մարդուն, ոչ։ Ես այնքան ֆիլմեր եմ տեսել այդ խաչերի, պատմական ֆիլմերից, որ մաման կամ կինը ինչ-որ խաչ է տալիս երեխուն, իր տղային, որ գնում է պատերազմ, ու պատերազմի ու այդ տղան զոհվում է, ափը բացած խաչը բռում, ինչի այդ խաչը չպահեց, ինչի այդ խաչը այդ երեխուն չպահեց, իմ համար երեխա են բոլորն էլ, որովհետև իր խաչը իր վրան է, մեր խաչը մեր վրա, այս մեր տղաներն էլ Ղարաբաղի պատերազմին հագուստները տես հետևը խաչեր էր, խաչերով գնացին ու զոհվեցին։ Ու շատեր կան ընդ որ Սարգսակել կար, ես գիտեմ հրաշալի մի անձնավորություն, խաչը ձեռքին մահացավ, զոհվեց։ Ես չեմ հիմա վատ բաներ ասում խաչի համար, որ դուք հակառակվեք, բայց բացատրություն կա ամեն ինչը, առողջ բացատրություն կա, առողջ, ու այդ մոլագարությունը թող վերջանա։ Դուք ճիշտ եք, տիկին Լուսիա, մի հատ էլ աղջկաս համար էլ շատ եմ խնդրում։ Ասա, լավ։ Ինքը պետք է տղատ մեկ-մեկ լսի քուրիկին։ Հատկապես անձնական հարցում, կյանքում։ Ճիշտ եք դուք։ Տարեթիվ ասա։ Կարիճա։ Հա, որտեղ տղայիդ մոտ որ կարիճ երևաց, ինձ թվաց ընկերուին է, դու միասի քուրիկն է։ Այո։ Գլխացավեր ունի աղջիկդ, ինքը այդ աղջկան չի հավանի։ Դուք ճիշտ եք, տիկին Լուսիա։ Մի անգամից էլ երևաց, չնայած տղա այդ մոլորակները տեսնելով, որ ինքը պետք է կարիճին լսի հատկապես իր անձնական հարցում, ու քուրիկը կասի այս աղջիկը լավն է թե վատն է, տենց ընդհանուր տվեց, բայց հիմա հենց աղջկատ գարասկոպը անմիջապես երևաց, որ այդ աղջկան չի հավանի, իր մեջ ագրեսիվություն է տեսնում։ Դուք ճիշտ եք, շատ ճիշտ եք։ Դե ուրեմն թող լսի քրոջ ինչ չլսի։ Հա, կամուսնանա, լավ առողջ ընտանիք, լեզուների տիրապետում, 2 երեխա։ Ուր է քո աղջիկը։ Երևանում է։ Սովորել, աշխատել, ընտանիք։ Այո, սովորել ավարտել է, ընտանիք ունի, աշխատում է։ 2 երեխա ունի։ Չէ, մի հատ ունի։ Մի հատ է պետք է լինի։ Իրան 2 հատ է տված։ 2 երեխա։ Ուղղակի շատ առողջական է, ինչ որ խնդիրներ ունի, չենք հասկանում, ինչի՞ց է։
Իրա բնավորությունից։ Հա։ Իրա բնավորությունն է, գիտես ես աղջկան ինչա հարկավոր, նևրոզա իրա մոտ, անպայման մաքուրոտ, շփվել ուրախ խաղաղ հանգիստ մարդկանց հետ, իրա մոտ էլ ոչ թե ագրեսիա, այլ կոպտություն կա, սա իր անձնականից է գալիս, աշխատանքն էլ վատ չի լինի իրա մոտ, նորմալ լուրջ աղջիկ է։ Այո։ Են ռուսի ասած слишком լուրջ է։ Քո աղջիկը հումորներ չի անում։ Լուրջ հումորներ է անում, տիկին Լուսիա։ Լուրջ հումոր։ Լուրջ հումոր։ Տղետ խռով կանա չկոպտի իրան հանկարծ։ Ես քեզ ասեմ, կարիճները հատկապես կանայք։ Ամբողջ Գերդաստանի նեգատիվը իրանց վրա են վերցնում։ Դրա համար իրանց մոտ շատ անգամ անհասկանալի հիվանդություններ ա լինում, անբացատրելի, անհասկանալի։ Այդ ամբողջ գալիս է իր լարվածությունից ու չհասկանալով։ Բայց հետո տես բնությունը իրան տվել է ընտանիք, ամուսին, աշխատանք, կրթություն, ամեն ինչն էլ իր մոտ կա։ Թող փորձի լավ նայի ու այն ժողովրդի ասած ձվի մեջ մաշ չփնտրի։ Ինչքան ինքը քչփորեց, այնքան իր մոտ այդ խնդիրները լինելու է առողջականի։ Ամբողջ կրծքավանդակն է իր մոտ, հոդերն էլ կա, զգուշ մնա չընկնի, ինքը պետք է շատ կարդա։ Շատ կարդա, տարբեր բաներ կարդա ու շատ թեթև հեշտ ֆիլմեր նայի, որ ուղեղը ցրվի։ Կենտրոնանում մի բանի շուրջ ու չի կարողանում այդտեղից դուրս գա, պատասխան չի կարողանում գտնի։ Ու երեխու դաստիարակությամբ զբաղվի, ոչ թե ասի չի կարելի, այլ գիրգրականությամբ զբաղվի։ Թող երեխուն սարքի իրան ընկեր։ Ինչ ունի երեխայի թող խոսի։ Թող երեխան դառնա իր ընկերը։ Ինչ նշանա ամուսինը ու երեխան։ Երեխան Հա, այդ աստղ խոյը կա, իրար հետ հա կռիվ կանեն։ Յոլա չեն գնա։ Հա, բայց երեխան ճիշտ ավելի։ Բան անում, մի աղջիկը տախը, ես պետք է ժողովրդական բառեր անպայման օգտագործեմ։ Աղջիկը բշտում է, թող չբշտի։ Չոր է խոսում հետը։ Իսկ ամուսինը Ամուսինը իրանք միասին են աշխատում։ չէ, բայց նույն տեղում են սովորել։ Որտեվ այստեղ միանման բան ցույց տվեց։ Նույն ծրագիր են սովորել։ Ինչքան է երեխան։ 3 տարեկան։ 3 մի րոպե, հիմա տեսնեմ ունենա թե չունենա։ Արդեն ժամանակն է։ Արդեն ժամանակն է, բայց ինքը կամուկացի մեջ է։ Երկրորդ ունենալու։ Այստեղ եմ ասում, թողնի տիրոջ, ասի Տեր Աստված, եթե գտնում ես, որ ես պետք է էլի ժառանգ ունենամ, տուր այդ հնարավորությունը ինձ վերջ։ Ու հարկավոր չի, որ ինքը ինչ-որ բժշկի գնա, ինչ-որ դեղեր, ինչ-որ փողեր, որպեսզի իրան երկրորդ պտուղ տա, որտեղ այստեղ ցույց տալիս է, որ ինքը պետք է երկրորդը ունենա։ Շատ բարի։ Դա Աստված, որ այս տարի լինի, որտեղ այս տարի շատ-շատերի մոտ ամառվանից շատ-շատերի մոտ այն մարդիկ, ովքեր երկար ժամանակ երեխա չեն ունեցել, լինում է։ Մանկական ծրագրերը։ Ուղղակի այդ վատ բաները մոռանա, էլի վատը շատ է նստած։ Շրջագայությունները լավ ամուսն է, ամուսնու որ ընդհանրապես տալիս է շրջագայություն։ Գնում են, տիկին Լուսիա, ամեն տեղի գնում են։ Թող գնան մանգան, որտեղ շրջագայություն երկուսին էլ մի կարճ ամենից շատ է, ասենք 9 օր է ստեղ տալի։ 9 օր իրան կարող են շրջագայել։ Ուզում է 19 լինի, բայց 9 կոնկրետ կանգնած է, որ իրենք իրար ավելի լավ կճանաչեն, իսկ այդ իր խոյ երեխային միանշանակ պետք է բնություն, միանշանակ պետք է շփում ու լողի տվեք երեխուն, 3 տարեկանից կարելի է, էլ ինչ ասել։
Ասա կռիվ չանես տանը։ Ամուսինդ որ տուն է գալիս, սրտաբաց ընդունի, ժպիտով ընդունի, որ նույն ձևել պատասխանը ստանաս։ Այո, տենց էլ անում եմ Տիկին Լուսիա, շատ շնորհակալ։ Լավ, խնդրեմ ձեզ համբերություն։ Ցանկանում եմ, որ միշտ մեր կողքին լինեք, ձեր իմաստուն խորհուրդներով։ Ես ցանկանում եմ առողջություն եւ թող այս տարի լուծվի ձեր տան հարցը, դա շատ կարեւոր է։ Եվ շնորհակալ եմ Բաց TV-ից այս հաղորդումը կազմակերպելու համար։ Բոլորիդ շատ շնորհակալ եմ, որ շնորհակալություն Տիկին Լուսիա։ Համբերություն ձեզ եւ խաղաղություն ձեր օջախին։ Լավ, շնորհակալ եմ։ Շատ Խնդրեմ։ Տիկին Կարինեի զանգին պատասխանեցինք, բարեամփյուր կիներ, իրոք լավ ծնողեր ու մայր էր համարվում, միայն այն բանի համար շատ հուզվեցի միջալուց, որ ասեցի, ինչի՞ց է, տեսեք հարց է տալիս ինձ, ինչ նորմալ մարդ է, ինչ լավն էր, իր տված հարցը, էդ ինչի՞ց է, որ ես իմ տղային պատշում եմ, ջան եմ ասում, ինքը ինձ հերում է, հարց է տվել, ես բացատրեցի, ասեցի, միգուցե ինքը մտածում է, որ ինքը ղզիկ չէ, արդեն հասունացել է, բայց ես ուզում եմ, որ բոլոր երեխեքն էլ տղաներն էլ թողնեն, որ իրանց մամաներն իրանց կրկեն ու համբյուրեն, մամաները գնում են այս աշխարհից, այդ կարոտով ապրելու եք դուք երեխեք ջան, տղաներ ջան, հոր գրկա խառնվել է համբյուրն ուրիշ է, բայց մոր ուրիշ է, չէ որ 9 ամիս կրել է այդ կինն իր մեջ, խաղաղ ապրենք, մի վերջում մի բառ, ինչն է մեզ մոտ նայում ենք ու չենք տեսնում, Սուրբ գրքից է իմիջալույց, ես այս բանը շատ եմ ասել, հիմա էլ եմ ասում, հանելուկ է, ինչն է մեզ մոտ նայում ենք ու չենք տեսնում, այդ մեր քիթն է, այդ մեր քիթն է, որ մեր մոտ է նայում ենք ու չենք տեսնում, իսկ քիթն էլ թթվածինն է, քիթն էլ Աստծո հետի կապն է, այնպես որ աշխատեք ձեր քթածակերը բացեք, որպեսի լավ շնչեք, թթվածին լավ քաշեք ներս, քթով ոչ թե բերանով են, որ ասում եք քթածակերդ բաց, այդ կորոնան զուր չէր, որ քթածակերը փակվել էր բոլորի, քթանցքներդ բաց արեք ու գլուխներդ վերև բարձացեք, մտածեք, որ ձեր գլխից վերև երկինք կա, հերիքա գլուխներդ կախեք, մի հետաքրքիր բան էլ ասեմ, մի հետաքրքիր կարևոր բան էլ ասեմ, եթե դուք կռացած եք, մարդը միշտ մտածում է, ամբողջ օրը մարդը մտածում է, որտեղ լինի ինքը մտածում է, լողանալուց մտածում է, լվացվելուց, հաց ուտելուց, բերանը փակ մտածում է, ինչ է մտածում, ինքը միայն գիտի, հազար ինֆորմացիա է գալիս, եթե դու կռացած ես ինչ-որ կոշիկդ ես կապում, կամ ավլում ես, կամ ինչ-որ մի բան, գլուխ այս վիճակն է, գլուխդ կախ վիճակը, աշխատի ոչ մի վատ բան չմտածեց այդ ընթացքում, ոչ մի վատ բան, թեկուզ, վայ այսօր հաշչառա, վայ գլուխս ցավում է, վայ այսօր փող չունեմ, վայ փոշին չեմ հավա, ոչ մի բացասական միտք չտաս այս վիճակով, կկատարվի դա, այո, դա կատարվում է, այս վիճակը կկատարվի, գլուխդ վերև պահի ու մտածի, ինչ ուզում ես հենց դա էլ կկատարվի, դու չես կարող գլուխդ բարձր վիճակում, այսենց պահած, քո գլխի մեջ վատ միտք կա, հնարավոր չի, փորձեք, ջղայնացի, կատաղի, փրփրի, հայոյի, անիծի, չգիտեմ, գլուխդ բարձրացրու վերև, այն ակլոլի նման, որ պետք է վերև անես ու ծուղրուղու, անմիջապես քո վատ միտքը կմաքրվի, դերև մտածեք, որ ձեր գլխից վերև երկինք կա, վերև նայեք ու մտածեք, վերջացրեցի այսօրվա թեման, Աստված բոլորիս հետ աղոթքների մեջ եղեք, հավատքով իրեք եւ սիրով եղեք։